Ոստիկանության զորքերի նախկին հրամանատար Լևոն Երանոսյանը մեղավոր ճանաչվեց, սակայն ազատվեց պատժի կրումից։ Դատավճիռը հրապարակվեց Երևանի ընդհանուր իրավասության դատարանում։ Ծանր հոդվածներով երկու դրվագով անցնող Երանոսյանի մեղադրանքը դատարանը, սակայն վերավորակեց մեղմ հոդվածներով։ Դատարանը վճռեց գեներալ լեյտենանտին մեղսագրվող 309-րդ հոդվածի առաջին մասով պաշտոնական լիազորություններն անցնելու մեղադրանքը վերավորակել, նրան մեղավոր ճանաչել 375 հոդվածի առաջին մասով իշխանազանցության համար։ Այդ մասով վերջին նկատմամբ իրական հետապնդում դատարանը վաղեմության ժամկետին անցած լինելու հիմքով։ Երանոսյանին առաջադրված քրեական օրենսգրքի 309 հոդվածի 3-րդ մասով առաջադրված մեղադրանքը նույնպես վերաբերակվեց, եւ նա մեղավոր ճանաչվեց իշխանազանցության համար, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ Նրա նկատմամբ պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով։ Նախկին բարձրաստիճան Պաշտոնյան, սակայն համաներման կիրառմամբ ազատվեց պատժի կրումից։ Մեղադրող դատախազը միջդեռ Երանոսյանի համար դատարանից 11 տարվա ազատազրկում էր պահանջել։ Դատավճռի հրապարակումից հետո լուերը փորձեց դիրքորոշում ճշտել Երանոսյանից։ Ոչ մի արձի չեմ պատասխանում։ Երանոսյանին վերագրվող գործողությունները տեղի են ունեցել 2018 թվականի հեղափոխության օրերին, ապրիլի 16-ին Բաղրամյան պողոտայում եւ ապրիլի 22-ին Արցախի պողոտայում։ Նա անձամբ էր ղեկավարում ոստիկանական օպերացիաները։ Ըստ մեղադրանքի, այդ օրերին Երանոսյանը լուսաձայնային 8 զարյա տեսակի լուսաձայնային նռնակներ է կիրառել, չունենալով դրա լիազորությունը։ Նռնակի այդ թվում սխալ կիրառման հետևանքով ապրիլի 16-ին եւ 22-ին մոտ 60 քաղաքացի էր տուժել, նրանց թվում նաեւ ոստիկաններ։ Երանոսյանի նետած նռնակներից տուժել են նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը և քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արեն Մկրտչյանը։ Նախկին բարձրաստիճան ոստիկանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրված ստորագրությունը մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը։ Դատախազությունից լուրերի հարցինի պատասխան ասացին, որ դատական ակտը ստանալուց հետո վերաքննի ժողով կներկայացնեն։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, լուրեր։